Հետո ոնց էր ասենց ոչխարի սուրու լիներ, որ բարձրանում է վերև սարը, ի վեր մեկն սև շորերով, սախ, նու այդ պահին ոնց էր գարնը լինեմ, որտև դրանից առաջ հեռավորությունը շատ էր, նախոր դիրքում որ եղել էի, միշտ տենց գարնեն էին էլ երևում, տենց նույն ձևի, որպեսի, Նրանց հա, իսկ եկեն գարներ արդեն, իսկ ես արդեն ոնց էր իրենք էին, հելան վերև, տենց, հետո արդեն դրոնի ձեն անոթը չոյի լսեցինք, սկսեց ոնց էր։ երկու ոտանի Դրոնի ձենը լսեցինք, տենց արդեն զեկուցեցինք դիրքի ավաքին, որ շարժ կա, դրոնա, ինձ հետ այրքեր ուրախ հավարդում չէ լարը։ Ասը պետ էլ դարճանում աղթել։ Հա։ Արման ընկերուհի ունես։ Մի վարկյան։ Ար... Հի։ Որով ես էվ կարճա տեղում ես պրաբելը, չխոսալու ու խոսալու, սիրուն չի կտրնում, հիմա նորից սկսել։ Կլնել ուժ ժամի չանենք սենք է։ Ստասպաս կազրը ասմենի։ Էլ ուժ ժամի, վեց սետո էլ սենք է չենք անում լու հիշի, վեց սետո ես խաղթվում եմ սենց։ Մոտ տարինակ ծիծաղասքը։ Մատաղը։ Հոկտեմբերյանի մատաղ էր ես ասում խեմ խնդում։ Գնացենք։ Լրջացանք լուրջ թեմայից եմ խոսում։ Լուծուն, ու եթե հարցրես ինչ խնդիրներ ունես, ինչ ես զբաղվում, ասի չեմ կարող քնեմ, բայց ինչ հարցրես, տեսիլքները, պատը, երազները, չես կարող բան եւ ասի չէ, ուղղակի չեմ կարող, կունս չի տանում որ քնեմ, այդ էլ սենց արած, իսկ ոչխերներին հաշվել ես։ Հելի ոչխար։ Լուրջ դեպքով նայած վրես ոչխարներին հաշվել ես։ Բայց ի՞նչ նկատի ունեն։ Չէ, որ չգիտեմ, ասեց ոչխարներին հաշվել ես։ Հետ մեր իմացած ոչխարներին նկատի ունեն, թե։ Չէ, ծորակեն, իսկ եկեմ ոչխարը մոր մատը։ Հա, գարը։ Ոչխարների բարեկամ ունեն ես, հասկացի։ Սմա դրանց հաշվել։ Ոտերը պետք է հաշվել, թե գլխով։ Ոնց էր գլխով, պոլի ոտերը չորսի բաշտ։ Բաժանաս չորսի, հասկացի։ Այդի չէ։ Դուրս դեմքով նայում ա վրա, ասում ոչխարներին հաշվել ես, փորձի հաշվել։